Արդյոք արաբուսյան սկսեցին փողոցների անուններ փոխել, այդ ժամանակ ես կտրում եմ Գերամանորոշում։ Շատ լավ անուններ եկան իրենց տեղական, շատ թուրիմասական անուններ, թուրիմասաբար անուններ նաև հայտնվեցին, որոնք չպիտի հայտնվեին այդպես։ Իսկ ինչ վերաբերվում է հիմա, ես կարծում եմ, որ եթե որևէ մեկին դուրս չի գալիս ասել, կարծեմ այս ամենը չսկսվեց Լենինգրադյան փողոցի պատմությունից, եթե ես չեմ ստանում, այո, Լենինգրադյան փողոցի պատմությունից, եթե մեկին տաճ դուրս չի գալիս, ինձ դուրս չի գալիս Ֆրունզեի փողոցը, պատկերացնում եք ամենահայերենաց մարդկանցից մեկը, բայց Երևանում Ֆրունզեյան փողոց կա, հա, ինձ այսպես մինչև բանս վիրավորում է Աթար Բեգովի հետ կապված բոլոր տեսակի բաներ, և դպրոց, և փողոց, և ամեն ինչ։ Լիքը մարդիկ կան, որոնց անունները պիտի շորությունից հանել։ Բայց ես գտնում եմ, որ այդ ամեն ինչ եղել է մեր պատմության։ Երևանից դուրս ամայի մի տեղ, այդպես որտեղ դեռ ճարմիկ տղերը չեն սեղան առաջինները։ Հավել է մի հատված ընտրել ծանգապատել և այդ հատվածում տեղատրել ներժված արձաններ և ոչ է ներժված արձաններ ընտրել։